այդ ամեն ինչը։ Մենք դժվարությամբ Տարածքային հանձնաժողովը տեղյակ է։ Այո, արդեն տեղյակ է։ Գրանցամատյանում էլ արդեն գրանցված է։ Այսինքն հիմա սա կարող է ցանկացած պահի կարող է բացվել։ Չէ, չի բացվի, ինքը բաց է, այս պահին ուղղակի բանալիով փականչեմ, չի կարող, էս մենք ուշադիր ենք, ինքը կամերաների տակ է, բոլորը վերահսկվում է, այստեղ ոչ մի բան չի կարող լինել։ Այ կարծում եմ դեպք եք ունեցել, որ ընտրողը մոտեցել, նույնականացվել է եւ այդ կտրոնները վերցրել ու դուրս է եկել։ Ճշտել եք ովքեր են, ինչու են։ Եվս ոստիկանները ճշտում են, ինքը փախուստի է դիմե, կտրոնը առել եւ փախուստի է դիմե։ Ծրարը ճմրտեց, թափեց հատակին եւ կտրոնը առավ, փախուստի դիմեց։ Այս պահին ոստիկանները զբաղվում են իրենով։ Փախուստի է դիմե, որոնման ընթացքի մեջ է։ Այսինքն անձը նույնականացվել է։ Անձը նույնականացվել է, կտրոնը նույնականացման կտրոնը առել փախել է։ Այս տարածքի ընտրող է եղել, թե ուղղակի։ Իհարկե, այս տարածքի ընտրող է եղել։ Ներողություն, ձեր մոտից մի ցուցակ ընկավ, էս ինչ անուն ազգանունները։ Կներեք, ես մեր ընտրահանձնաժողովի անդամներին, որ անվանական կարգով գրանցամատյանում ենք գրանցել, այդ անուն ազգանուններն է, կարող եք նայել եւ համեմատել։ Լավ, եւ քվեախցիկի հետևում ինչ որ վարագույրատիպ բան է։ Այո։ Խնդրահարույց չէ։ Վարագույր չի, մեխերով փակված է, հետևն էլ սեղաններով փակված է։ Կենտրոնական ընտրատեղամասը տեսել է, նորմալ է համարել։ Տիկին Գևորգյան, նաև ասում են, որ այս ընտրատեղամասում խախտումների հիմնական մասը կազմում է, պատճառը նա է, որ հենց այստեղի թեկնածու է պարոն Սարիկ Մինասյանը։ Դրա հետ պայմանավորը, որովհետև կուտակումներ են լինում, քիչ հեռու ընտրական շտաբն է։ Կուտակումները չկա, մենք ասել ենք, որ եթե խոսքը շատ լինի, արդեն 5-5 հոգի ներս թողնեն, վստահված անձինք են վիճակում ստեղծում միմյանց հետ։ Այստեղ խնդիրը դա է, որ դիտավորություն եմ տեսնում, վստահված անձինք դիտավորյալ մթնոլորտը խաթարում են։ Որ քաղաքական ուժի վստահված անձինք են հիմնականում ձեր ասած ինտրիգները ստեղծում։ Կներեք, հիմա դուրս են եկել, այս պահի դրությամբ չեմ հիշում, գրանցամ ոչ թե անձերին, այլ քաղաքական ուժերի որ վստահված անձինք են, որ ձեր ասած այդ ինտրիգները կարող ստեղծում են եւ խոչընդոտում են։ Եթե կարելի է գրանցամատյանից մի հատ նայեմ, նոր այդ հարցին պատասխանեմ։ Գրանցամատյանին անդրադարձել, գրանցամատյանում այ խախտումները արձանագրվել են, եթե ունեցել եք այդ խախտումներ, այո, այո։ քանիսն են արձանագրվել եւ Բոլորը, ինչ խախտում տեղի է ունեցել, բոլորը արձանագրվել է, բոլորը, անխտիր։ Թիվ կա, հիմա կարող ենք ասել, թե չէ, քանի խախտում է արձանագրվել։ Այս պահի դրությամբ գրանցամատյանի մոտ չէ, բայց կարող եմ ասել նա։ Քանի որ այն մի քվեախցիկում մարդ չկա, կարող ենք մոտենալ, տեսնել, այ, այդ վարագույրը։ Հա, թող ընտրողները բոլորը դուրս գան, դուք մոտեցեք, նկարեք։ Լավ։ Իսկ լրացուցիչ ցուցակներ կան ձեր ընտրական։ Չէ, այս պահի դրությամբ չունենք լրացուցիչ ցուցակով ընտրող։ Օտար երկրացիներ կան։ Չէ, ոչ, ոչ։ Որտեղ տեղեկություններ կար, որ հատկապես Ախալքալաքի տարածաշրջանից մարդիկ են բերում Դեռևս նման ընտրող չենք ունեցել։ Իսկ կացության իրավունքով ընտրողներ կան, թե ոչ։ Այո, կացության իրավունքով ընտրող, որը ցուցակում գտել են, հայտնաբերել են եւ ընտրությունը կատարել են։ Որ ազգի ներկա։ Ռուսաստանի Դաշնության։ Ազգությամբ ռուսներ էին։ Ոչ, հայ են, իրանք ուղղակի կացության թուղթ ունեն։ Ռուսաստանի անձնագրով են ընտրել։ Այո։ Հնդիկներ։ Չէ, հնդիկ չենք ունեցել։ Չնայեցիք գրանցամատյանը, որ խնդիրների արձանագրումները Հիմա ասեմ։ Բա ինչու քարտուղարի բեյջը տեսանելի չի։ Քարտուղար ջան, բեյջը ուղ է, այստեղ են կանեն մեզ արդեն։ Ձեր անունը ինչպես է։ Մարինե Մադոյան։ Կարող ենք ձեր ցուցակում տեսնել Տիկին Մադոյանի անունը կա։ Այո, այո, Եթե տեսեք։ անվանացանկը գնայեք 5 Ես կարող եմ այստեղ ցույց տամ մեր հանձնաժողովի անուններն էլ, որ դուք տեսնեք։ Լավ, խախտումներից ինչ էիք արձանագրում։ Մի րոպե, արձանագրությունը բացել է Մարինե։ 39, 38 է էժան։ Ինչեր եք արձանագրել։ Արձանագրել ենք, որ քվեարկության կարգը խաթարվել է, բաց քվեարկություն, ես ուղղորդել եմ, որ ինքը մտնի քվեարկության խցիկում ընտրությունը կատարի։ Մյուսը քաղաքացիական պայմանագիր վստահված անձը տեղամասի ներսում ուղղորդում է արել, ասեմ, ուղղորդում չի արել, ընդամենը իր մայրիկն էր ընտրության եկել, մենակ չէր կարող դուրս գար, ձեռքը բռնել, դուրս է ուղեկցել։ Այդ է եղել, իրանք արձանագրել են ուղղորդում։ Այդ կինը, որ արձանագրությունը կազմել է այլ այլ վստահված անձ, ինքն է գրել։ Իրականում այդ կինը արդեն ընտրությունը կատարել էր, ուղղակի մայրն էր, չէր կարող դուրս գալ, ընդամենը ուղեկցեց։ Մյուսը հանձնաժողովի նախագահան հստակ դիրքորոշում, որ ասել եմ, այս մարդ տիկինը ընտրել է, դուրս է գալիս, էլ ինչ ուղղորդման մասին է, ինձ ասում է, որ հատուկ դիրքորոշում ունեք, այս վստահված անձին։ Որովհետև հենց ձեր թեկնածուն է նաև Ոչ, մենք այստեղ ոչ մի ձևի հատուկ դիրքորոշում չունենք։ Մենք աշխատում ենք, բոլորին հավասար աչքերով ենք նայում։ Ոչ մի ձևի դիրքորոշում չունենք։ Եվ չհրկիզվող պահարանն է արձանագրվել, էդ էլ է արձանագրվել մատյանում։ Էլի նորից քվեարկության գաղտնիությունը, քանի որ ծերերը այստեղ շատ էին, իրանք չէին հասկանում էլի, որ պետք է դուրս գային, հետո դուրս էին գալիս, քվեաթերթիկը ծրարի մեջ ուղիղ չէին դնում։ Խնդրում էինք, որ ներս մտնեին, նորից հանեին, նորից դնեին ուղիղ ձևով։ Փորձում էին դրսում անեին, էդ ենք ասել։ Քվեաթերթիկը դուրս են հանել։ Չէ, քվեաթերթիկը առա ծրարի մեջ ծալած են մտցրել, այդ ծայրը չի երևացել։ Խնդրել ենք, որ գնա ուղիղ դարձնի, նոր դուրս գա։ Էդ են արձանագրել։ Այս մյուսն էլ, որ կտրոնը փախուստի է դիմել ընտրողը, էդ ենք արձանագրել։ Կտրոնը վերցրել, փախել է։ Այո, կտրոնը վերցրել, փախել է։ Ոստիկանները այս պահին որոնման մեջ են գտնվում։ Շնորհակալություն։ Արի հələ քանի բան չկա, լավ։ Կներեք, քանի մարդ չկա քվեախցիկում, կարանք մենք սա նայենք։ Այսինքն Նայեք, մեղված է լրիվ, հետևը կարող եք բացեք նայել։ Այսինքն ստեղից բան չկա, որ Չէ, մուտք ընդհանրապես չկա։ Այստեղից պիտի մտնեն, այստեղից է չեն կարող մտնել, այլ մուտք չկա։